你出钱打仗嘛，都是八七，没打，八月七，嗯。Մորացել ես, հակնվես դու զգալուս ձմերդ, ես չեմ ասկալում։ Արման ջան, նայ, դուրը բացի, ջյում, մտա, դուրը պագի, մտա, տեսակ ես մտնով չի, բայց մտա։ Ես դուրս ես գալի դու։ Նո, նյա, մտնեն։ Մտա, մտա, ու, տես, այդ բարաբանի դրոպ Մեկա ոչ ես կգտնեմ ոչ դու, բայց բարը կարդամ, սարճախըցիք, հետարի, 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 նորմալը ծավ տանում, այս ենց են գաղթում,